Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 38. 5 թվի գրությունը թվանշանով. Վարժություն 1. Սովորիր կարդալ և գրել 5 թիվը թվանշանով. Սա 5 միավոր է. Ես տուփից հանել եմ 5 մատիտ, հաշվիր դրանք. 1, 2, 3, 4, 5. Վարժություն 2. 1, 2, 3, 4, 5 թվերը գրիր համապատասխան վանդակներում. Պետք է նայենք, թե շրջանակների մեջ քանի պատկեր կա նկարված, և դրան հավասար դնենք գրենք թիվը։ Վարժություն 3. Օգտվելով նկարներից, կազմիր հավասարություն կամ անհավասարություն։ Նախ պետք է հաշվենք, թե յուրաքանչյուր գույնից քանի վանդակ կա նկարված։ 3-ը փոքր է 5-ից, 5-ը հավասար է 5-ին, 5-ը մեծ է 4-ից, 4-ը հավասար է 4-ին, 3-ը փոքր է 4-ից։ Վարժություն 4. Նկարներին համապատասխան կազմիր հավասարություններ. 3-ին գումարած 2, 2-ին գումարած 3, 2-ին գումարած 2, 2-ին գումարած 1, 1-ին գումարած 3. Վարժություն 5. Անվանիր բազմանկյունները. Սա հնգանկյուն է. Եռանկյուն, քառանկյուն, քառակուսի, ուղանկյուն, հնգանկյուն. Վարժություն 6. Նախ պարզիր, թե քանի կետ պետք է նշել դատարկ շրջանակում, ապա լրացրու այն։ 5 կետին գումարել ենք անհայտ կետեր և ստացել ենք 9 կետ։ Իմանալու համար, թե քանի կետ պետք է լինի, իմանալու համար, թե քանի կետ ենք լրացնելու կանաչ շրջանակում, պետք է 9 կետից հանենք 5 կետ, կստանանք 4 կետ։ Որն է 3-ի հաջորդ թիվը։ 4-ը։ Նշված թվերից ընտրիր ամենամեծը, ամենամեծը 5-ն է։ Տուփի մեջ կա 2 կարմիր և նույնքան դեղին մատիտ, ընդամենը քանի մատիտ կա տուփի մեջ։ Լուծումը 2-ին գումարած 2-ս։